Ճիշտն ասած, վախենում եմ, որ կարող է ուշանա, մտածում եմ, որ ամեն րոպեն կարևոր է, բայց որ հասա, հասկացա, որ Ռաֆը իրան հարազատ միջավայրում է։ Անի ու մոտ էր գնացել, ես այդ մարդկանց ճանաչում եմ։ Հոպերի մասին եմ խոսում։ Կարող է տեղյակ լինես ուրա։ Ռաֆո, իմ խոսքը գործ է, ասել եմ ընկերոջդ բաց կթողեն, ուրեմն տենց է կլինի։ Խնդրում եմ Անի ջան, արի, որովհետև շատ կարևոր բան ունեմ քո հետ խոսելու։ Ու մի խնդրանք էլ ունեմ, որ մեր հանդիպման մասին ոչ մեկ չի մանա։ Գալիս եմ։ Մենակ ես էր պակասում։ Լավ չեղավ, դե արի բացատրի ոնց եղավ։ Ինչ-որ նոր բան գիտես Մոսոյի մասին։ Հենց դրա համար էլ չէի կարողանում պատասխանեի։ Չգիտեի ոնց ասեի, որ Մոսոն տենց բան արել։